Ելի հավատացյալ քույրեր եւ երեխաներ, ավասիկ միասնաբար վերջին ընտրյալ սպադարակը մենք կգադարենք միասին, որ կխորհրդանշե Տեր Իսուս Քրիստոսի վերջին ընթրիկը, որ ունեցավ իր աշակերտներուն հետ եւ այնտեղ հաստատեց Սուրբ Հաղորդության խորհուրդը. Այսօր մեր եկեղեցիներուն բեմերեն Հովհան Քարոզի գնդերձվի Բարսե Բայրամենի օրդորական պատգամը, որ բացատրության գարիք չունի եւ այն կանք եղեցիկ է եւ իսկապես Որդորականի բոլոր քրիստոնյաներուս համար։ Անուհով եւ Որդվո եւ Օգուին Սրբո, ամեն։ Մտի գրեգիցի զավակներս, որպես սիրելի եւ հարազատ որդիներ, արարածեղության ուսոտեցնեմ ձեզի տիրոջ եւ գյուղը, եւ վայ ինձի, եթե ամեն օգուտ չկարողացեմ ձեզի, որովհետեւ բարդավորությունն իմ խոսելու եւ ծանոթացնելու ձեզի, թե ինչ է Աստուծո դամքը, բարի, միասիկ եւ կատարյալ դամքը։ Ես եկել մարգարեի խոսքերով ամեն օր կսարսափեցնես ինձ, երբ Աստուծո խոսքը ուղղելով կանանում լսի այսպես. Մարդու որդի, քեզ բար կարգեցի այս ժողովրդի վրա. Եթե տեսնես եկող սուրը և չազանկես բողով և չսկսացնես զանոն, և եկած սուրը անպատրաստ գտնե որևէ մեկը, ան իր անօրինության պատճառով պիտի մեռնի և անօրայնը քեզ մեջ պիտի պահանջեն։ Արդարել, սուրը քեհելիս պարանիքն է և բողը Աստուծո պատվիրանը։ Ամեն ինչ, որ կխոսիմ ձեզի հիմա եղբայրը, ձեզի նման մարդ ունեմ և շատ ավելի մեղքերով գործված։ Բայց որովհետև ձեզի համար դեսուրճ և կարոզիչ նշանակված եմ, սիրով կգադարեմ Աստուծո դամը ձեր աճել, արծուկներով և իմ սրբի սպասմատիպ հարաճանքներով։ Ոչ թե ձեզ կշփոթեցնեմ նոր և երևայի այլ խոսքերով, որովհետև ճշմարտապես ես էլ Աստուծո առջև հաշիվ մի ներկայացնեմ ձեր մասին, որուն համակինեն և Սուրբ Հայրենի ընկված գանունները հասկանալի ձևերով ձեզի կփոխանցեն։ Բայց նա գիտեք, որ կանայության բադիվը չդրվեցավ վերջակներում, որովհետև ամեն ինչ այն մարդոց, որովհետև ինչպես որ մենք կմեղանջենք և Քրիստոս է կաջակներության հուսան, նմանապես ձեզի մեղքերում ներման և աշխարհության հույսը մինանք։ Եվ հիմա կխնդրեմ բոլորին, համբերության մենի գներ ինձ։ Հավասին կերհիք են Պանի Քրիստոս իչներով բազմածը սուրսեղանի վրա և երկյան բոտ զոր կահերմի տավես երկրի վրա գրարացվի և սուրսեղանը կշրջապատե, սպասավորելու համար Աստվածորդույն և Սուրբ Հոգին արադորեն պայներում, մանկության մոտեցողներում դպաշխե շնորհներ։ Եվ հիմա դուք եղբայրներ, շատ ըսկշության և երկյուղը ձեր սրտերում մեջ ներելով, ձեր տեսածը երբեք հացի և գինի չնկատեք, այլ այն մեծ խորհուրդը, որ ծածկված է մարմնավոր աչքերով տեսող ուտենեն, և միմիայն հոգի աչքերով տեսանելի անոնց, որոնք սրբությամբ կպնդրեն ձայն, որով կգերակրվի հոգին և աստվածային ուրախությամբ կծնծա, որովհետև Աստված գտնահում միսի և արյունի վերածել, ինչպես սուրբերեն մեկում պատահեցավ։ Բայց որովհետև սկայարակները չեն գտնարան կրներ հումիսի և արյունը, այսօր համար Աստված հացի և գինի օրինակով դրոշմեց, բայց որպես հաց և գինի չդիտեք ձայն, որովհետև այս է ճշմարիտ մարմինը և արյունը Քրիստոսի։ Թող ոչ ոք սովորական ձևով և արհամարանքով չմոտենա նվազագույն Պանիմիս, որովհետև բոլոր փորձ գրագ այրող է և բջացնում մեղավորները, ուստի նախ պետք է մաքրվի մեղքերի ավաշխարությամբ, որպեսի մեղքերու շատությամբ գրագեն ճայրին, որովհետև կսպարին անոնց հոգիները, որոնք նախ մեղքեր են չեն հեռանար և անոնց մեջ կանված կմնան։ Եվ ոչ ոք անուսահատությամբ հեռանա և անիմաստ վախն ու մեջտեղ բերե, որովհետև ադիկը վախ չէ, այլ անհամարանք Աստուծո։ Այս է երկնքի արկայության դուրը, և նույն ինքն արկայությունն է, այսինքն Քրիստոս, Աստուծո որդին և մեր Աստված բրգիչը, իսկ սրբության մոտեցողներուն երկնավոր, երկնավոր հոր մեր որդեգրվելի անչնչելի երկով կարծանակրվի։ Բայց լավ է իմը դիունենալ այն, որ ամեն հարազատ որդի, որ պատկերի նմանություն ունենա իր անձին մեջ, և դուն երբես ես հայրն է, որ երկինքն ես, և խնդրանքներ ներկայացնես, նախ արժան է, որ անոր նմանություն ու անձին մեջ բերես, որպեսի լսելի լավ խնդրանքը։ Բայց եթե երկնավոր հոր գադարել և բարել առ նմանությունը չունենաս, և կո աճանքներով չխոնարիս, քեզ մտիկ չնե։ Այլ չարել հայրը, որ դժողքին մեջն է և որ գործելակերպություն ունիս, քեզ կլսե։ Արդարել, լսելով ասում ձեր անձերին հերացուցեք չարությունը և ամեն տեսակի խարտախությունը։
Ձեզ մեր յուրականչուրը ձեր սրտերում ճուշտ նվեցեք եւ որ անդեմ եղած բոլոր տեսակի ատելությունները, որոն ինքն նաեւ իրարու անդեմ, որպես երկնավորվոր ողորմությունն ալ ձեզի ասնի եւ արժանի ելակ այս զուգակորձումին. Հերացուցեք ձեզ մեր նախանցը, նենկությունը, չարությունը, գերզավորությունը, հպարտությունը, անպարտավանությունը, ինքնացուցադրությունը, մարդոց հաջերի երևնակը, հակառակությունը, ուխագալությունը, թշնամությունը, անիրան շահագործումը, բաշխալությունը եւ բոլոր չարություններուն արմատ եղող արձացիությունը, ակահությունը, որնոգությունը եւ կախարդական տեղերու գործածությունը, ամեն տեսակի չարությունները, մանավանդ սերբերաներեն ելող դգեղ եւ դգեղ ցայողները, որով զիրակը նախադեկ, անորեն գրավաշխությունը եւ անդարդ հնարակ մոլությունները, որոնց հիշատակում իսկ գաբականին եւ գտոձեն ընկերը, նախասողինը եւ հետո լսողներուն, Դադաստանի օրը որտերով պիտի լեցվեն անոնց կարշերի բերանները, որոնք չեն դատրի հայրերի, որոնց համար դերը սա, ան որ իմ եղբոր մորոս սկսել, բարդավոր պիտի լակեանի դրագին, արդ պետք է որ արմադախիներ են մեր մեջ են մեղքերը, ոչ ոք շնացով, որնի, արվակեր, կող, հապշտագով, քեջ, դատարդավոր, կինով, չարագամ, չարասկացումներ ունեցով, սպանով, խրովարար, անովոր, զրբարդով, միղց, դշնամացով, երդում դվով, ուղտատրուժ, անորեն, անիրատ պամպասով և ուրիշ մեղկեր, որոնք և մեղկեր գան, որոնք մահվան ճապտանկավոր են, որոնց հիշատակությունը արժան կգտնեմ, անարժան կգտնեմ վերիշ ել այստեղ։ Եվ այս բոլորով ոչ ոք հերցվածով ըլլա, այս սելով կպատկերեմ, որ ամբողջությամբ հին մարդը հեռնեք և իր բոլոր տեսակի չարագործություններով, այլս կասկածած ամեն կդնդունիք բարգեշ նյանքը, սուր, բարեխով, հեզ, կարցը, անոխագար, խավարար, հիվանդերուն և շտացածներուն անտեպ ոգադար, աղկակներուն, անդունիներուն, գարոդյաններուն անտեպ կտացով, ամեն տեսակի առակինություններով զարդարված, սիրով, ավարտքով, հույսով, աստուծո և մարդոց անտեպ ունենալ ամբողջականսը, որովհետև ամեն տեսակի առակինությանց մսակումը սերն է, սուրբ սիրտեն և անգերձավոր հավատքեն փոխած։ Բարձրացեք ձեր հայրերն ու մայրերը, սիրեցեք ձեր գիները ձեր անձերուն պես, և դուք գիները, հնազանդ եղեք ձեր ամուսիններուն ինչպես տիրոջ, միասնաբար երկյուղած եղեք Աստուծո և բարձրացեք անգորորը։ Երիտասարդներ և բույսեր, սիրեցեք մաքրությունը, որովհետև ընդունելով այս սրբությունը պիտի լուսավորվի իբրև լուսապայլ հայրենի, որ երբ բարեկամ շողերը անոր մեջ ճառագայթեն, և աջելով առաքինությամբ պիտի ապրենք և ինչ տարաբանդենք։ Արաքյալի եսածին պես արդարեր դարաժան մահերգան և շատ դանչանքներ անդանների ցավերուն, փորոդությունը և մյուս բոլոր ցավերը հարաճուկան ապարումի հաղորդակցութեն է։ Ոչ ոք երզավորությամբ ներս մտնի, կարծելով թե դուրսը մնացողները այն անարժան հաղորդակցողներն են, որովհետև կասկածամիտը աստուծոքով ոչինչ ունի և աստված չի փորձելու։ Մարդկային նկատված ամոթներ են մի ամիջնակ, որովհետև ասիկան նույնիսկ ամոթ չէ, այլ մեծ ամոթը այն է, որ դիերը զերական հրապարակի մեջն է, որտեղ հիմա ինձ մեկը ծածկես, և չես խոստովանի ու չես ավաշխարել, բայց հոմ մեծ Դադաստանին առջև հրապարակային պիտի հայտնվի, և որ չես կրնար այլևս ծածկել գործերը, որովհետև ոգին ինքը քեզի դադախազ պիտի ելա։ Արդ ահավասիկ ձեզի այն բոլոր արադացեղության, ասկետ ես անմեղ եմ, ձեր այնը ձեր վզին, սրպված եմ ես ձեր արինեմ, որովհետև իմ վրա սարդակավին կար, բայց գիտեմ, թե ձեզ մեր ոմանք կար համար եմ ասածներս, որն համար իվկայիտում կտնեմ ձեզի այս խոսքերը, զոր խոսեցած ձեզի այսօր խորանին առջև, թե մանդիման պիտի գեցնեմ ձեզ սուրբ ավետարանի վկայությամբ, այն անդեն արհամարվողը պիտի չգարենա արհամարել, այլ հանդիմանվելով պիտի պատահասի և անշեջ կրակի պիտի վերլվի։ Հիմա խոսքերը եզրակացությունը գինենեմ, որովհետև ամեն ինչ որ կվերաբերի խորհրդին, ըսինք բացատ ձևով դեղույն համեմա։ Արդարև, անոնք, որոնք արժանի կերպով կհաղորդվին, բարեգործություններով զարդարված Պետրոսի և այլ սուրբ առաքյալներուն են պատկված կվարձադրվին Քրիստոսեն, մեր Աստծո մեն։ Իսկ անոնք, որոնք ընդդիմությամբ կհաղորդվին, գրգին անգամ Աստծո որդին, խաչ կանեն, և անոնք, որոնք անամոթ երեսներով և անարժանապես կհաղորդվին, կստանան մասը և բաժինամատ միջուտայի և խաչ բարձրացողներուն։ Ձեզի օգտակար եղող բաներ դուք գիտեք, այս սուրբ հոգին, որ սուրբերուն բնակության վայրն է և աղբյուրը բոլոր տեսակի բարությանց,
պիտի մաքրեցեր հոգիները եւ մարմինները։ Բրկական խորհրդի հաղորդությունը պիտի դացեսի մեղքերու ծողության համար։ Որոն հոր եւ միածին որդին, մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի հետ պարգ, մինչև հավիտյանները։ Ամեն։